хоханцон дээр бид Угана энэ хараапараа Кутанга гол гаргал инээ л арба цаанд баритан нь Пакистан яна баарын гол энэс пастан кандитман санхин гэр тропин компаниан тимийн хажуугуу мэ гол хапэл Ռոնալ խփում է Հայկ Իշխանյանը կենտրոնական կամ պաշտպանը Ունենալով գրույս զարգացման բավականին լավ տարբերակներ երկու թիմերն էլ հապաղում են հիմա Մուսոնդան հարվածային դիրքում է հայտնվել եւ գոլ բարեկամներ 2-0 բարեկամներ աչքի են կնում Լուբամբո Մուսոնդան ասում է Կարեն Բարսեղյանը որ Մուսոնդան գնալով ավելի լավ խաղ ցուցադրելու ահա եւ ասացի վառ ապացույցը